մինչև առ այսօր ամեն ինչ կատարել է ժողովրդի այն առաջադրանքները բոլորի։ Ինքը երիտասարդ է, ինքը նոր պիտի աշխատի։ Այսօրվա դրությամբ են լավ աշխատող մարդկանց եմ սենց բռնում։ Դավիթ Համբարձումյանը եղել է մեծատարով մարդ, առաջին մարդն է, որ մեր ռայոնը սենց ծաղկեցնում է։ Այդպես մարդուն էլ բռնել, ինչի համար։ Մենք բոլորս էլ բողոքում ենք Նիկոլ Փաշինյանի դեմ։ Նիկոլ Փաշինյանի ես եմ առաջուց, որ իրան ընտրել եմ, բայց այսօրվա դրությամբ ես Նիկոլ Փաշինյանին, հա, հա։ Հասկանալի է ձեր տեսակետը։ Ես դժգոհում եմ նրա համար, որ լավ մարդկանց են սենց անում, լավ մարդկանց, աշխատող մարդկանց։ Մասիսի ո՞ր բնակավայրից եք։ Հա? Ո՞ր բնակավայրից եք դուք։ Դաշտավան։ Ահա, այսինքն պարոն Համբարձումյանը ձեր համագյուղացին է։ Մեր այս հենց երեխա վաղտվանից ես իրան տեսել, իր ծնողները, բոլորն էլ հարգանքով մարդիկ են եղել մեր գյուղում։ Իսկ դաշտավանցիները ինչպես են այս ամենը հաղթահարելու։ Մտածում եք ցույցեր սկսելու մասին։ Ինչի՞։ Ցույցեր սկսելու մասին մտածում եք, որ գոնե ցույցերի միջոցով կարողանաք լինել պարոն Համբարձումյանի կողքին։ Ինչպես եք աջակցում։ Վստահ եմ, որ Համբարձումյանը պետք է մեր կողքին լինի։ Էդ է։ Համբարձումյանը մեծ մարդ է եղել, այ էլ եմ ասում, ոչ մեկին մի հատ ցավ չի ասել, մի հատ չոր չի ասել։ Համբարձումյանը եղել է աշխատավոր մարդ։ Առաջի մարդը, որ մեր Մասիսում ինքը ստենց ծաղկեցրել է։ Այդքան բան կարամ ասեմ։ Շնորհակալ եմ։ Այդպես։